Թվո ֆինգերոս կարկուտն է տեղացել Շիրակի մարզում ընդգրկելով մարզի 8 համայնք ողջում երկնքից ապակետ թափանցիկ գնդեր են թափվել նման կարկուտ գյուղացիները պատմում են որ երբեք տեսած չեն եղել տեսեք դեր ողբերգությունը լանիվ սելավն է գյուրը սպես տվեց սպխես Խոժբեկյանը փոխնախարարին ու մարզպետին խնդրում է առաջին իր դաշտը գնալ։ Սահմանապահ ուղեկալում գտնվող կարտում ծորենի ոչ մի հասկ չի պահպանվել։ Վարգ եմ վերցրել, գնացես սերմերը գնել, բերեց հանել եմ։ Ինչ ես է, պետք ես գյուղնի գյուղացի մնալ նոր, բդի ցանես ու արդյունք չհանես, ոչ ես չանգություն գզգաս, ոչ առողջություն։ Երեք հեկտարից տոննայի կես եմ վերցրել։ Երեք հեկտարել դաշտոն է, ինչ կա, ոչ ինչ ժողովրդը մեղ կենել, ոչ կոմբայն ունենք, ոչ տրակտոր ունենք։ Գյուղատնտեսական այս տարում Շիրակի մարզի 31 համայնք է կարգահարվել 12,150 հեկտար ցանկատարություն է վնասվել, որից 10,250 հեկտարը հացահատիկային կուլտուրաներն են 1000 հեկտարից ավելին կարտոֆիլի, մնացածն այլ մշակաբույսեր են։ Գյուղացու կրած վնասը կառավարությունը փոխհատուցի խոստանում է փոխնախարարը։ Տուրած համայնքներին 1100 տոննա սերմացու կտրամադրվի, գումարը չի գանձվի մինչև հաջորդ տարի։ Այս ետապով 1100 և 800 տոննա մարզին սերմացու են կատկացնում, եկող տարի վերքավակից հետո պետք է այդ գումարների մասին խոսքը լինի, բայց կառավարությունը հաշվի առել 647 տոննա նախորդ տարվա գումարների գանձումը, որ պետք է կատարվեր, որից 543 տոննան միայն Շիրակի մարզում, մնացածը Լոռու մարզում, սա ժամկետ է, որ այս տարի վերքահավաքից հետո գումարները պետք է հետ տային։ Գումարները չի հավաքագրվելու, տեղափոխվել է ժամկետը, չեմ կարծում, որ տեղափոխում համարվի փոխհատուցում։ Պարկի վրա նոր պարկ է կուտակվում։ Հաջորդ տարի, եթե ես սերմնը այս տարի նորից վերցնելու եմ, հաջորդ տարի այս տարվա պարկի հետ վիճարում, լինում է կրկնակի ավելի շատ խնդիր։ Պարկի հետաձգումը կրած վնասի փոխհատուցում չէ, նշում է հողի մշակը։ Համայնքապետերն եւս համամիտ են, բայց չեն ընդդիմանում։ Ասում են, կառավարության ունեցած հնարավորություններին ծանոթ են։ Ես է պայմանակ, պետությունը օգնել կարող է երևի հետ ձևով, ես ուրիշ ձևով չեմ կարող մտածել։ Շիրակի մարզպետն էլ տեղեկացնում է, որ բոլոր բանկերն ունեն հանձնարարականներ, որ որոշակի զիջումների գնան գյուղ վարկերի մասով։
Varsatrucun aşkattan kedimat 100 milyon anıt sayısıra günel kirakkan asne aşkattan kev sosyal akkan harserin akarucun yoğaz sinir sankatta artucun var aşkattan kner kirakkan asne udra dimat varsatrvi. Asfasta ver çıkardar cümlini. Hasrın brot bir kavayetin. En işkurtar böyle müz yok edin. En hemen kine yorum kurtuşuran ün modası mülün dayı ve saman. Yürak numaistari gürette bolur var ele hogerine in mürşak vel peşin kar kutsan istiğe vasat sahatik kavna sele minçev hayrur tokosov. Agarra gipes estari mudara Sanksan hing dogus, yut avler sana, kanse ansastar. Yula kanju taşmanın kek kumamadın kek evişne, uyuş utana suni çav dogus. Kumbay maçanel avel ortuçunu. Hakka karakstayın payak karışkira kumet zamasan panu kutek yorat sinirigin hatta kan Nakarar için hamazaynım. Sakın uşum evvur transtibi pokretega başkum yevva sama çapçı. Patsi ay çıkar radyolokasyon hamakar. Patsi nelue. Sovetagan tarihinin ünnetsat artiler ya. Men kvoç miyankam. Uğik vertikal için karatsevkutak borçen. Tek bir de peskop norgerakken mehat naryat ansteren kop dami çazgan skandalları nota erdar bu. Esur eskayanlere sas naryatçi sakarakuma samanitsel ner sevende isen meşakelo verum artçuna betçuna. Voç. Hayastan'ın 450 hazır hektar var elde hovurit muşak ve 335 hazır yefatun hazır hektar bazma miyattan kar. Tren kar kutitsan boşçutyan başpanelu hamar anrajeşte 400 hazır hakka kar kutayın kayan. Nerka pahin hayka kan yerkna kamarum Türkiye esner hocak kar kutaber amberi portum etserelen tamena unetsas 400 kayanov. Armenu himinesan haçatürge vurken azdarar.